Ես ինչ որ ասել եմ կետ առ կետ, որևէ ասենք թե սխալ բան չեմ ասել, իրականությունն եմ ներկայացրել եւ ուզում եմ ես ասել հարգելի քաղաքապետին, որ ինքը մի արդեն պատկերացնի, որ Երևանի քաղաքապետարանը ոչ թե թատրոնի շենքն է իր դերում, այլ արժեք ինքը հիշի Քարոզարշավին իր խոստումները երևանցիներին եւ դա աշխատի կատարել։ Եվ ամենակարևորը ես մեկ անգամ եւ ուզում եմ հիշեցնել, որ Ծառուկյան ամեն ինչ տիրապետում է, ամեն ինչ գիտի, ամեն ինչ խոսում է իրականապես, եւ այսօր ես երեք հանձնարարել եմ կառավարիչին, որը կառավարիչը անմիջապես թուղթը ներկայացրել է, եւ այսօր հիմա ես ձեզ կներկայացնեմ, դուք նայեք, որ քաղաքապետին ցույց տաք, որ ինքը չի տիրապետում, որ խնդրեմ։ Սա խնդրեմ նկարեք, որը սա եւ Մարուկյանի ստորագրությամբ, Մարուկյանի ստորագրությամբ, ժամկետով, օրով 18/04/2019 թվական Կեմպինսկի հյուրանոցի 9-րդ կետ, որ ապեզեն տված է 11 հարկի եւ հետին մասը շարունակելի, կարող եք նկարել եւ իրեն տալ իր ստորագրությամբ, իր գրածով, որ ոչ թե Ծառուկյանը, այլ ինքը չի տիրապետում։ Ուրեմն ես բոլորիդ ուզում եմ տեղյակ պահել, հարգելի սիրելի լրագրողներ, դուք նայեք երեկվա իմ հարցազրույցը, որ Աբովյանի մասին խոսակցություն չի եղել, այլ բոլորն էլ գիտեն հարևանի հետ կապված է, միայն մեր հարցը եղել է, որ դատական պրոցեսները արագացված լինի։ Իմ խոսակցությունը եղել, այսինքն դա եղել է ապրիլին, որը ես ասենք ոչ մի բան չեմ ասել, բայց որ գալիս է ներդրումների մասին խոսակցություն ունեցա, ներդրումները 70% պակասել է, մարդիկ ցանկություն ունեն գալու, որ մենք այդ պետք է կարողանանք կարգավորել, հնարավորություն տալ, որ մարդիկ ներդրում կատարեն։ Իմ ասածը սա է եղել, թե չէ մարդիկ դերակատարության մեջ մտնելով, ասելով, թղթեր ցույց տալով, որ Տարոնի ստորագրությունն է, Ծառուկյանը չի տիրապետում, այլ ինքը չի տիրապետում, իր ստորագրությունը գրած, խնդրեմ, նայեք 2019 թվական 4-րդ ամիս ամսի 18-ը, որ ինքը նայի, այսինքն ես սա ինչ որ կա իրականությունը, որ սա ես ասել եմ, թե չէ այնպեսի հարցը չկա, ես ուզում եմ մենք աջակից լինենք, օգտակար լինենք, եւ նորից եմ ասում, թող ինքը հերոստատուսը միացնի, Քարոզարշավը նայի իր խոստումները երևանցիներին, որը դոշցեցելով ասում էր, իսկ այսօր երկրորդ տարին է լրանում, թող ինքը իր խոստումները իրականացնի, մենք էլ ուզում ենք աջակից լինենք, ոչ թե խանգարենք, այլ այսօր բոլորը եւ առանց ասենք թե այսօր մի այնպիսի սիտուացիա ստեղծվել, որ շեխը չի եկել, դա իր գործ։ Իմ քալի ներկայացուցիչներ ասում են, որ չկա նման։ Դադար չխոսեն, թող аэроպորտում նայեն, ապրիլի 26-ին շեխը իր ինքնաթիռով 18 հոգով Երևան, եւ սա նույն 2019-ի ապրիլի 26-ին 18 հոգով իր ինքնաթիռով գրած է аэроպորտում, գնացեք նայեք, որը նույն է վերաբերմունքը, արդեն վրդումունք առաջացել ամբողջ մեր գործընկերներին, այդ ձևի վերաբերում դա չի կարելի, հարկավոր է հարգալից եւ մարտել ասում եմ մեր հանդիպումից, մենք զգացինք, որ ոչ հաճելի մարդիկ են իրեն մոտ, մենք ասում եմ նորից այսօր ոչ թե թիմը թիմին պաշտպանելով, այլ պետք է թերությունները վերանա, հնարավորություն տրվի, որ ոչ թե այսօր անձնական խնդիր է, այլ արժեք մենք ուզում ենք զանգեր են ստացել ներկայացուցիչները, որի մասին խոսում էր պարոն Մարությանը, եւ արդյոք իրենք պահպանել են կանոնակարգ, այսպես ասեմ, հանդիպման։ Ուրեմն նորից եմ ասում, դադար բաներ հետևից խոսել, եթե թակավորը զանգել է, ոնց ընթացավ բանակցությունը, նա չի մացի ավարտվեց, թե չէ, նա պետք է պատասխանի, ասի բանակցությունը ընդանում է։ Ես նորից եմ ուզում ասել, ամենակարևորը պետք է արդարացի լինենք, կապ չունի, ես եմ, իմ բարեկամն է, իմ թիմակիցն է, որը ճիշտ է, իրական է, մենք բոլորս միասնական պետք է ասենք, եղել է, ուղեք, այդպիսի բան էլ չկրկնվի, ուրիշ։ Վերջացավ հարցերը։ Մեկ հարցեր եթե կարելի է։ Ընդհանուր առմամբ, եթե քաղաքապետարանը ելք չունի եւ կենտրոնում իսկապես չկա տարածք, դուք այդ տարբերակը որևէ քննարկման չեք դնում։ Արդյոք մենք Երևանի կենտրոնում ունենք տարածք, որը կարող է տրամադրվել հյուրանոց եւ հիվանդանոց կառուցելու համար։ Ուրեմն ես նույնպես եմ ասում, անենարին ոչինչ չկա, շատ ասենք թե բնակելի շենքեր կա, տարածքներ կա, վթարային կա, որ մարդիկ ասում են, մենք պատրաստ ենք կրկնակի գնելու։ Եթե այսօր
բնակարանը քառակուսի մետրը 1800 2000 դոլարա, որ մարդիկ պատրաստ են 4000 վճարելու, այլ այն բանով, որ ուզում են մասնակցություն ունենան, ներդրում կատարեն։ Հիմնական ասում այդպեսի բան չի եղել, հետո չէ եղել, հետո չի արվարձաններում են առաջարկել տարածք, դրանից հրաժարվել են։ Հարաբեսացել գնացել դիտել տարածք։ Ներեգություն, այդպեսի բանն ասել են կենտրոնից են կողմ, ես կան ընկերներ, որ ունեն, առաջարկել են, բայց իրենք իրենց հզորության համաուշ ցանկացել են քաղաքի կենտրոնում պատրաստ են լիարժեք ցանկացած գումար վճարելու, այսինքն եթե այսօր բնականը 2000 է քառակուսի մետրը, կարային 4000 վճարեն, բայց ասենք այսօր մենք գիտենք, որ միայն Երևանի կենտրոն քաղաքում կան վթարային շենքեր, կան տարածքներ, որ կարելի է պայմանել, ոչ թե դու գնացեք գտեք, եթե ինքն էլ ասեմ գնային գտնենք, այլ ձեր մոտ ինչի համար էին գալիս, կամ կիրակի օրով ասում եմ մենք ինչի համար ենք եկել, ես թողում եմ ժողովրդի ձեր դատողությանը, ոնց կցանկանաք այնպես էլ մտածեք, ես ասել եմ ինչ ասել են, կետ առ կետ իրականություն ենք ասել, սրտացավորեն ենք ասել, որ ուզում ենք լավ լինի, զարգանա, աշխատատեղ լինի, գեղեցիկ լինի։ Ինչ որ պահանջում եք, այսքան մեղադրանքներից հետո հատկապես, որ շեյխը չի եկել ներկա։ Ուրեմն ես ոչ մի մեղադրանք չունեմ, ոչ մի պահանջել չունեմ, դուք ձեզ ներկայացնելու։ Ի վերջո ձեզ մեղադրանք են ներկայացվել չակերտավորածը, այսպես ասած մեղադրում են։ Իմ քալի ներկայացուցիչ։ Ուրեմն իմ քալի ներկայացնելը թող իրենք իրենց մեղա, այսինքն որ բանը չկա, եթե չկա ես ներողություն խնդրեմ, եթե կա ուրեմն այդ մեղադրողները պատրաստ են հերոստացի այ ձեր առաջ ներողություն, կետը թող ասեմ որը չկա, ես ներողություն խնդրեմ բոլորիս քաղաքապետից էլ, իսկ եթե այդպիսի բան չկա, իրենք սխալ են, ուրեմն իրենք բարի լինեն, բոլորի ներկայությամբ Ծառուկյանից ներողություն խնդրեն, ուրիշ